Պարոն Աբինյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Երևանի ավականու ընտրություններով ձևավորվում է կառավարման նոր մոդել ԿՊ-ի եւ հանրապետության կուսակցությունների միջեւ։ Նախ ինչպես է այս կառավարումը իրականացնելու եւ արդյոք որոշվել է փոխքաղաքապետերի պաշտոնը ինչպես է բաշխվելու հանրապետությունն է ստանալու եւ Շնորհակալ եմ, սա 2018 թվականից հետո խոշոր հետընտրական դաշինքի փորձերից մեկն է եւ ես վստահ եմ, որ հաջողությամբ է պսակվելու այս փորձը։ Պարլամենտական երկրում, որտեղ որ նմանատիպ պատկերներ ապագայում վստահորեն մենք տեսնելու ենք, միգուցե նաեւ ազգային ժողովում, միգուցե այլ խոշոր քաղաքներում, սա արդեն բնական այն մոդելն է լինելու, որը որ մենք շատ տարբեր քաղաքներում եւ միգուցե համապետական մակարդակում կտեսնենք։ Պաշտոնների վերաբերյալ դեռևս վաղ է խոսել, հայտարարությունը կանենք, կարծում եմ, շուտով, երբ որ արդեն որոշենք թեկնածուներին հստակ, որովհետև ուղղակի պաշտոն ստանձնելը այստեղ աթորների բաժանում չի, շատ կարևոր է, որպեսզի մարդիկ, ովքեր որ պատրաստվում են ստանձնել պատասխանատվություն, ունենան այն կարողությունները, որոնք որ հարկավոր են, լինի դա փոխքաղաքապետ, լինի դա թաղապետ, եւ այդ մարդիկ կրելու են բավականին ծանր բեռ։ Յուրաքանչյուր վարչական շրջան մոտավորապես 100-100 հազարից ավել նույնիսկ բնակչություն ունի, եւ երևանցիների խնդիրները պետք է լինեն առաջնային։ Ճիշտ է, Ավինյան, ուզում եք ձեր առաջին լրագրողները ներկա չգտնվեցին ձեր յերթնակալության առողջությանը։ Ուզում է լինի Արմեն Փամբուխչյանը։ Ճիշտ չէ։ Ներողություն եմ խնդրում, ինչու լրագրողները ներկա չգտնվեցին ձեր երթնակալության արարողությանը, այդքան կարևոր չէր, որ մենք ներկա գտնվեինք այն ժամանակ, երբ բարձրագույն իշխանություն այստեղ էր, Նիկոլ Փաշինյանը եւ այլ պաշտոնյաները այստեղ էին, աթոռները չէր բավարարելու լրագրողների համար։ Եվ ասեմ, դա ժողովրդավարական բաստիոն իրեն կոչած երկրի համար այդքան էլ ճիշտ որոշում էր։ Ես կարծում եմ յուրաքանչյուր ֆորմատ, որը որ որոշվում է որևէ մի միջոցառման կազմակերպման համար, դուք տեսաք, որ ինագուրացիայի երթնակալության արարողությունը մի փոքր այլ ֆորմատով էր տեղի ունենում, մի փոքր ավելի խիտ էր եւ ծանրաբեռնված էր, եւ իրականում ներսից ապահովում էր եւ ուղիղ եթերը եւ ամբողջ այդ նյութերը, որոնք որ ներսում նկարահանվել են, տեսաձայնագրվել են, բացի նրանից, որ ուղիղ եթերով է տրվել, նաև տրվել է բոլոր լրագրողներին, ովքեր որ ցանկացել են, սա ընդհանրապես կազմակերպական հարցեր, եւ հենց հիմա դուք գտնվում եք Երևանի քաղաքապետարանի ներսում, եւ ես հեշտեպազրույցն եմ ձեզ տալիս։ Ես կներեք, ժողովուրդ ջան, բայց այնուամենայնիվ քաղաքապետարանը ամենայն հարգանքով լրագրողների եւ այլ պաշտոնյաների միջև հանդիպման վայր չէ, այսօր երթմնակալության արարողություններ, որը որ մենք տվել կներեք ավարտը, որը մենք տվել ենք եւ ուղիղ եթերով, եւ ես այստեղ կանգնած ձեր հարցերին եմ պատասխանում։